մենք նախատեսում ենք նաև ծովագյուղի թունելի վերականգնման աշխատանքներ, ընդ որում ճիշտ է այդ թունելը մենք տենց այս ընթացքում մի քիչ լուսավորել ենք, մի քիչ բան ենք արել, վերականգնել ենք, բայց իր ընդհանուր տեսքը տենց որ մտնում ես տենց միջնադարյան վիճակներ են, եւ մենք պայմանավորվել ենք, որ Ստեփանավանի թունելը, այսինքն Պուշկինոյի թունելը, ծովագյուղի թունելը եւ նաեւ Սպիտակի թունելը պետքա բերենք ամենաժամանակակից տեսքի, ասենք այլ երկրներում, որ թունել ես մտնում, Թումանյանի ասած ոնց որ լիս աշխարհ ես ընկնում, իսկ մեր մոտ ոնց որ թունել ես մտնում, ոնց որ տենց Քավարանի վերջին էտապը լինի։